Մրցապայքարի վերջին 4-րդ օրն է։ Եզրափակիչ հանդիպումը Ստեփանակերտի եւ Հադուրթի պատանիների միջև է։ Առաջնության ընդհանուր առմամբ ընդգրկված էին 8 թիմ։ Գլխավոր մրցավար Էմիլ Սովանիսյանը նկատել է մարզիկների մոտ տարեստարի վարպետության մակարդակի աճը գրանցվում։ Տեխնիկապես թիմերը պատրաստ են եւ Ասկերանի շրջանը, եւ Հադուրթի շրջանը, եւ Մարտունու շրջանը կան ճիշտ դուլ բաստոններ, բայց հուսով եմ, որ հետագայում 10 կլրացնեն։ Մրցանակային առաջին հարթակի համար պայքարում են առաջատարները, այնպես որ մրցակցությունը զիջում էր։ Այդուհանդերձ տանտերերն ավելի վստահ գործեցին։ Ստեփանակերտի թիմի տղաները 10 րոպեանոց 4 խաղակեսերում էլ մրցակիցներին հնարավորություն չտվին։ Հանդիպումն ավարտվեց 76-20 հաշվով։ Պարգևատրման հանդիսավոր արարողությունն է։ Մրցանակային հարթակների տերերը պարգևատրվում են Արցախյա մարզաշխարհում նշանակալի ավանդ ունեցողների ձեռքից։ Երրորդ հորիզոնականում Ասկերանի, իսկ երկրորդում Հադուրթի դպրոցականներն են։ Առաջնության գավաթակիրը մարզիչ Անդրեյ Սարոմյանի գլխավորած Ստեփանակերտի թիմն է։ Ներկայացնում ենք Ստեփանակերտի համար 11 ավագ դպրոցը։ Թիմը կազմված է 10-12 դասարանի աշակերտներից, թիմը մասնակցում են 3 սպորտի վարպետ, Հայաստանի չեմպիոններ։ Այնպես որ Ստեփանակերտի Վիտալի Ջահանգիրյանի անունը կրող կրթօջախի սաններն են առաջիկայում Արցախը ներկայացնելու Հայաստանի դպրոցականների սպարտակիադային, տղաները մեկնելու են հաղթական տրամադրվածությամբ։ Նախանցած տարի գրավել էինք 2-րդ և 3-րդ տեղերը, աղջիկների և տղաների թիմը, անցած տարի գրավել ենք առաջի տեղը և աղջիկները և տղաները, և այս տարի նույնպես համակնում ենք գրավելու առաջի տեղը։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր